Таких людей называли мечтателями и романтиками. В своих мечтах они возрождали армянскую государственность. А когда началась битва за Арцах, благодаря их мечтам, знаниям и расчетам была создана армянская армия, достигнута победа и построена новая независимая Армения. День независимости, отмечаемый нами сегодня, это их мечта, которую они сделали реальностью и во имя этого пожертвовали собой. То, что сегодня мы празднуем нашу независимость, конечно, в этом очень большая заслуга нашего Леонида. Հատուկ մարդիկ կային, որոնք որ անհույս ձևով նախապատրաստում էին մի բանի, որը որ պետք է չկատարվեր. Այսքան նախապատրաստում էին անկախության. Լեոնիդը այդ մարդկանց թվին է պատկանում, որը պատրաստում էին նաև ռազմական գործի. Շատ կարևոր էր մեր ազգին անկախությունը. Մինչև ողնեցույց է Լեոնիդը նվիրված էր այդ գաղափարին եւ ըստ էության նա իր կյանքը տվեց հանուն Հայաստանի անկախության։ Լեոնիդ Ազգալդյան, գիտնական եւ փիլիսոփա, անկախության բանակի հրամանատար, շատ ավելի հեռուն տեսնող եւ իր ժամանակից առաջ անցած հանճարեղ ինքնուս զորավար։ Նրա ստեղծած ջոկատը օրինակ ծառայեց Ղարաբաղի ապագա հաղթական բանակի համար։ Իսկ նրա դասերակաց եւ պատրաստած մարտիկները անգերազանցելի զինվորներ եւ հրամանատարներ դարձան։ Բացառիկ անձնավորություն, բացառիկ և կատարյալ հայ, առաջինը գիտնական, որ ուներ անսահման հայրենասիրություն, շարժման սկզբից ակունքներում կանգնած էր և մտածում էր միայն մեկ բանի մասին, ստեղծել հայոց ազգային բանակ։ Ինքը ըստ էության մեծ էրուդիցիայի տեր ազնվորություն էր, իսկական ազնվական և ծնունդով և իր էությամբ։ Հայոց նորօրյա հերոսամարտը ավելի մեծ նժդեհի ոգեզավակ չի ունեցել։ Очень быстро и очень грамотно военную науку превратил в военную действительность. Какой врожденной высотой духа должен обладать человек, чтобы пренебречь всеми жизненными благами во имя любви к родине и своему народу? Леонид Ազգալդյան был щедро одарен природой, происхождением, силой, красотой, умом и необыкновенным талантом. Но он отдал все это, чтобы строить не свое личное счастье, а будущее своей страны. Ինքը եղել է առաջինը գիտական աշխարհում հաղթանակած մարդ, երկրորդը պատերազմի աշխարհում հաղթանակած մարդ։ Լեոնիդը սկսել էր գիտության զբաղվել, ներ լուրջ արդյունքներ, նա այնքան հայրենասիր էր, որ ամեն ինչ թողեց և մեկնեց հրթիռներ պատրաստելու, մեկնեց ռազմաճակատ։ Լեոնիդը ծնվել է 1942 թվականին Ռուբեն Ազգալդյանի ընտանիքում, որն այն ժամանակ Նոր Բայազետի այժմ Գավառի կուսակցության քաղխորհրդի նախագահն էր։ Ռուբեն Ազգալդյանին հարգում էին ազնվության, սկզբունքայնության և վեհանձնության համար։ Այդ ոգով դասերակում էր նաև զավակներին, աղջկան և երկու որդիներին։ Այդ նա էր Լեոնիդի մեջ սերմանել երեք գլխավոր հատկանիշները՝ ազնվություն, համեստություն ու հայրենիքի հանդեպ անսահման սեր։ Մորից Նինա Ազգալդյանից Լեոնիդը ժառանգել էր բարությունը, գրքերի և գիտելիքի հանդեպ սերը, իսկ երկու ծնողներից, որոնք արմատներով արևմտյան Հայաստանից էին, պատմական հիշողությունը։ Լեոնիդը շատ նման էր իր հայրիկին, թե ֆիզիկապես և թե բնավորության գծերով։ Մանուկ հասակից Լեոնիդը մի փոքրիկ տղամարդ էր, որի վրա կարող էր հենվել բոլոր հարցերով։ Լեոնիդ был победителем по натуре. В его победах, в школьных олимпиадах и в спорте ему помогала разносторонняя одаренность, физическая и интеллектуальная. Երազանցությամբ ավարտել է դպրոցը, մաթեմատիկայի հանրապետական օլիմպիադայի հաղթող է, ֆիզիկայի հանրապետական օլիմպիադայի հաղթող է, դա արդեն շատ բան է ասում նրա տաղանդի մասին։ Մրցումներին շատ փոքր հասակից միշտ հաղթող էր գալիս, բազմաթիվ չեմպիոնի կամ առաջի տեղը գրաված։ Ունի երիտասարդական ռեկորդներ, վազքի 100 մետր և 400 մետր, եղել է Հայաստանի երիտասարդական ջրագնդակի հավաքականի խաղացող և հետո թիմապետ։
Շնորհալի պատանին հեշտությամբ ընդունվեց խորհրդային միության ամենահեղինակավոր բուհի Մոսկվայի պետական համալսարանի ֆիզիկայի ֆակուլտետ։ Սակայն արդեն երկրորդ կուրսում նա պետանվտանգության մարմինների սևեռուն ուշադրության կենտրոնում հայտնվեց։ 1961 թվականին Լեոնիդը Մոսկվայում հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված սքոցույց կազմակերպեց։ Դա մի ժամանակ էր, երբ ցեղասպանության թեմայի վրա խստագույն արգելք էր դրված։ Երիտասարդ հայ ազգայնականին ստիպեցին հեռանալ Մոսկվայից, և նա ուսումը շարունակեց Երևանի պետական համալսարանում։ Նույն տարում նրան ծանր հարված բաժին ընկավ, վախճանվեց սիրելի մայրը։ Ամբողջ կյանքի վրա իր հետ կթողեց իրեն մայրիկի կորուստը, մեր սովորելը, մեր վարքագիծը, մեր ապագան ամբողջը մայրիկից էր տալիս։ Наверное, именно тогда он решил больше никого не пускать в своё сердце, чтобы не переживать такую боль, которая может сломить дух бойца, кем он уже был в те годы. И несмотря на доброту, отзывчивость, харизматичность и всеобщее восхищение, Леонид до конца жизни остался один, одинокий воин. Ինքը մանկուց իրեն դասերակվել որպես զինվոր հայրենիքի եւ երազում էր անկախ ազատ Հայաստանի մասին եւ իրեն պատրաստում էր դրա համար։ Դրա համար էլ ընտանիք էլ չունեցավ, ինքը իրեն ամեն ինչից զրկում էր, որ երբ որ պահագա ինքը իր ծառայությունը մատուցի, եւ ինքը արեց դա։ Ֆիզիկոս, էլեկտրոնիկայի մասնագետ Լեոնիդ Ազգալդյանը յուրահատուկ տաղանդի տեր էր։ Նա դարձավ Հայաստանի հաշվողական տեխնիկայի հիմնադիրներից և առաջին մասնագետներից մեկը։ Նա գիտական աստիճաններ չուներ, բայց ղեկավարում էր երկրի գլխավոր գիտական հաստատությունների, գիտության նորագույն և ամենահեռանկարային բնագավառի ռադիոէլեկտրոնիկայի բաժինները։ 89 թվականից նա արդեն աշխատում էր համասարանի լազերային տեխնիկա գիտարտադրական միավորման հաշվողական կենտրոնի, հաշվողական բաժնի վարիչներ, ուներ բավականին գիտական աշխատություններ, արդյունքներ, բայց դրանք մնացին անավարտ։ Ասել Լեոնիդը հայրենասեր էր, դա ոչինչ չասել, լինել հայրենասեր և կաշառակեր նրա համար անհամատեղելի էր, լինել հայրենասեր, բայց չանել ոչինչ քո ժողովրդի համար նրա համար անհամատեղելի էր։ Мог ли Леонид остаться в стороне, когда началось Карабахское движение? К этому мгновению он готовил себя всю свою жизнь. Его мечта обретала черты реальности. Он знал даже то, о чем еще многие не догадывались. Надвигается война, и к ней надо готовиться. Փոքրաթիվ քանակով մարդիկ կային, որ դա գիտակցում էին, դրանց մեջ էր նաև Լեոնիդը, որ հասկանում էր, որ պետք է արդեն զբաղվել ջոկատներ բանակ ստեղծելով, որովհետև խորհրդային միության բանակը մեզ արդեն պաշտպան չի։ Ինքը համոզված էր, որ այս շարժումը միայն հրապարակներում հավաքվելով չլինի, և ինքը արդեն այդ ժամանակվանից միայն պատրաստվում էր կանոնավոր բանակի ստեղծման խնդիրներով էր զբաղված։ Լեոնիդ Ազգալդյանն առաջինն էր, որ սկսեց զենք պատրաստել թշնամիներով շրջապատված Հայաստանի համար։ Նա առաջիններից մեկն էր, որ սկսեց նա պատրաստվել Իգնաշեն հրթիռների արտադրությամբ, նա, Գրիգորյան Կարենը և Թամանյան Ալեքսանդրը, մեր շուրիկը։ Եվ սահմանին հնչած առաջին կրակոցների հետ նետվեց մարտի Երասխավան, Ոսկեպար, Նյուվադի, Վարդենիս, ամենուրեք ազատամարտիկներին զարմացնում էր իր ռազմական գիտելիքներով և հրամանատարի ու մարտիկի վարպետությամբ։ Պատերազմի ժամանակ նրա համար գրադարանից ուղակի զամբյուղներով գիրք էին տանում, որ կարդար։ Իր հետ ուր որ գնում էինք, երկու չամադան է վերցնում, բոլոր չամադանի մեջ չպարունակ գրքերը, որ կար, բոլորը զինվորական գրքեր։ После Армении создавались боевые отряды. Они сражались отважно, но несли потери. Это было неприемлемо для Леонида Ascaldiana. Созданная в 90-м году им и его другом и единомышленником Ашотом Новосардяном освободительная армия, благодаря Леониду стала образцом для рождающейся армянской армии. Что это за ազատական բանակ ստորաբաժանումը? Եվ ինչ էի անդրել բանակ, ինքը հուշում էր, որ մեր պետությանը, մեր երկրին պետք է կանոնավոր բանակ։ Բանակի գաղափարը, որ բանակն է, որ փրկելու է Հայաստանը, եւ բանակն է Հայաստանի անկախության հիմքում ընկած լինելու, առաջինը Լեոնիդն էր։ Մի քանի հաղթանակներից հետո ասում էր, եթե չլինի կանոնավոր բանակ, այս մեր բոլոր հաղթանակները գալու ժամանակ հավասարվի զրոյի։ Ազատագրական բանակը ստեղծվեց ու շարժվեց առաջ դեպի Վարդենիսի սարեր, այսինքն ստիգնապաշտպանության Վարդենիսի
սարերում կազմակերպել ջոկատներ, որոնք որ մարտունակ են, որոնք որ ամեն ինչ կարող են անել։ Այ Լեոնիդը էյապես տարբերվում էր շատ ու շատերից, որտեղ ինքը կրում էր անկախության գաղափարը։ Ինքը սկսեց բանակի ստեղծումը Աշոտ Նավասարդյանի հետ միասին այն ժամանակ, երբ որ դեռ մեկ իշխանություն էլ չունենք եւ չկար պետական աջակցում բանակ ստեղծելու։ Երկու ազնվագույն հայրենասերների, Լեոնիդ Ազգալդյանի եւ Աշոտ Նավասարդյանի միությունը մարդկանց մեջ խոր հարգանք էր ծնում։ Այդ ջոկատը կազմավորողների անբասիր համբավը գրավեց նաեւ հայկական Սփյուռքի ուշադրությունը, որը հաճիկով նրանց մարդիկներին համազգեստ եւ հանդերձանք էր մատակարարում։ Իսկ զենքը ստիպված էին հայթայթել մարտի ընթացքում կամ գնել խորհրդային զորքերից։ Լեոնիդ Ազգալդյանը բերում և ստիպում էր յուրացնել այնպիսի զենք, որի մասին այն ժամանակ ոչ ոք նույնիսկ չէր էլ մտածում, զենիթային և հակատանկային ֆագոտներ ու ասեղներ, որոնք շատ պետք եկան, երբ մեծ պատերազմ սկսվեց։ Թնդանոթ ունենք, մեր մարտական մեքենան ունենք, արդեն ճիշտ ասած մեր հակաօդային պաշտպանության և հակատանկային միջոցները արդեն ունենք, կարողանում էր ինքը հրահանգիչներ բերի, մի ամսով, երեք ամսով կարողանում էր կազմակերպում էր հրահանգիչները, գալիս էին մեր մոտ Ֆրանսիայի բանակում ծառայած, Իսրայելի բանակում ծառայած։ Մոգլի Լեոնիդ, чей мечтой с детства было освобождение армянских земель, заниматься только защитой границы. Над Карабахом нависла смертельная опасность. И в 91-м году Леонид вместе со своими бойцами отправился в Шаумян. Кен Азге, Горика Корцани, Карабахове, Катапалми, Горы. Թուրքը կկործանի, ուրեմն իրենք, հայը, ուրեմն հայը, համար ստեղ շատ կարևոր հարցեր են լուծվում, սա միայն մի փոքր կտոր հողի հարց չէ։ Ինչ խորհուրդ որ տալիս էր Շահինին, Շահինը լրիվ ընդունում է եւ ասում է, պարոն Լեոնիդ, որ դու իմ կողքնես, իմ դուխը կարելի ասել իմ բանը ավելի է բարձրանում, ես ինձ ավելի վստահ եմ զգում։ Որից հետո տեղափոխվել է քիչ-քիչ դեպի Գյուլիստան, որտեղ որ սկսել է վարժական հավաքներ կազմակերպել, որտեղ որ մենք բոլորս անցել ենք Վլադիմիր Բալայանի ջոկատը, նաև հայտնի առաջին վաշտը Աշոտ Ղուլյանի, եւ այնուհետեւ տեղափոխվել Մարտակերտի շրջան։ Սակայն Ղարաբաղի միուս շրջաններն էլ հուսալի պաշտպանության կարիք ունեին, եւ Լեոնիդ Ազգալդյանը պատրաստակամությամբ արձագանքեց ինքնապաշտպանական ուժերի հրամանատար Արկադի Կարապետյանի խնդրանքին օգնել Մարտակերտում կազմակերպելու պաշտպանությունն ու պատրաստելու մարտիկներին։ Հիմք դարձավ Ղարաբաղի լավագույն ջոկատը Վլադիմիր Բալայանի հրամանատարությամբ։ Այդպես կայացավ երկու համախոհների եւ մեծ մարտիկների ծանոթությունն ու կարճատև, բայց փայլուն մարտական ընկերությունը։ Ժողովուրդը շատ մարտական է տրամադրված։ Ժողովուրդը պատրաստ է պատերազմի, պատրաստ է անհրաժեշտ ջանքերը դնի։ Մարդիկ հեշտ չի մեր ռազմական, ասենք, մարզումները շատ ծանր են, բայց մարդիկ գալիս են եւ պատրաստ են ամեն ինչ անել, միայն կարողանան իրենց երկիրը պահել։ Ինքը ամենախստապահանջ հրամանատարներից էր։ Խմել չի կարելի, ծխել չի կարելի, պետք է ճշտապահ լինես, հայոյել չի կարելի, կոպիտ բար չի կարելի, ամիջապես վռնդում էր ջոկատից, թեև լավ զինվոր էս նշանակություն չունի։ Շատ կարճ ժամանակահատվածում նրանք ստեղծեցին ռազմաուսումնական բազա, ժամանակի ընթացքում գրեթե 3000 քաջորդիներ ռազմական գիտելիքներ եւ փորձառություն ստացան։ Ты должен победить. Вот твоя задача, всё, больше у него не было задач. А чтобы победить, все эти тяготы, лишения, которые должны были боевой обстановке, он в мирной обстановке вот это всё проводил. Он проводил эти учения каждый день. Լեոնիդը հրանգ էր տվել, հրամանատարներին էլ եւ որ մինչեւ բոլորը համապատասխան դասընթացներ չանցնային, ոչ մեկին բոյ չմցնեն։ Առաջին անգամ այդ գաղափարը լեռնահրաձգային ստորաբաժանումների ստեղծման անհրաժեշտությունը ինքն էր տվել այդ ժամանակ, եւ արդեն իսկ մեր մարտական ուսուցման բոլոր հավաքներին ինքը մեծ ուշադրություն էր դնում լեռնային պատրաստությանը, պատրաստության հանդերձանքներ էր կարողանում հայթայթել, եւ մենք արդեն 91 թվականին նմանատիպ բաներ արդեն ունեինք։ Ազատագրական բանակը ընդգրկուն հասկացողություն էր, մեկ գյուղի կամ մեկ շրջանի միավորում չէր, դա համաարցախյան միավորում էր։ Мог ли кто-нибудь из бойцов отряда освободительной армии позволить себе расслабиться, когда перед ними был пример их командира Леонида Азгалдяна?
И несмотря на свой уже солидный возраст, 49 лет, он был всегда в первых рядах и в учениях, и на тренировках, и в бою. Ирет Вокин, ир тесил капагай накатмам. Ир джокатнери, каман джокатнери, воринка окнемер, наранц каруцвацка, дарвацка, уваки катарьян. Инка амен ми бой жаманак, текуз марагаю, текуз шаумян, текуз кизбе ерасхум. На, а мене арашнер кайм. Եվ Անձանիկ Մարգարյանը, եւ Աշոտ Նավասարդյանը, եւ Կամանդոսը բոլորը նրանով հիացած էին։ Ջոկատը ցնցող հաջողությունների էր հասնում նվազագույն կորուստներ կրելով։ Չնայած Լեոնիդներ մշակում մարտավարական ծրագրերն ու գործողությունները, դրանց մասնակցում էր որպես հասարակ զինվոր, իսկ մարտում հրամանատարը Վլադիմիրն էր։ Երկու հրամանատարներն էլ իրենց գործը փայլուն էին կատարում։ Կարճ ժամանակում ադրբեջանցիներից մաքրվեց Մարտակերտի ամբողջ շրջանը։ Սակայն Լեոնիդ Ազգալդյանը գիտեր, որ գլխավոր մարտերը դեռ առջևում են։ Նա թշնամու նկատմամբ լիարժեք հաղթանակի ծրագրեր էր կառուցում։ Սահմաններով անցնելուց ամեն ինչ ուսումնասիրում էր։ Եվ միշտ մեկ ուղղություն էր ասում. «Մենք պիտի ազատագրենք մեր քարավաճարը»։ Դա խիստ պարտադիր է մեզ համար։ Որ փակվի այս կողմից թևը, որ պաշտպանվի Մարտակերտը, միանա մայր Հայաստանի ճանապարհը Քյալբաջարով դեպի Մարտակերտ, Ստեփանակերտ, Շուշի։ Մարտակերտում թուրքերի քտի տակ նրանք 23 գյուղ թուրքաթափեցին։ Многие объясняли успехи Леонида особой оснащенностью и вооруженностью его отряда. Но на самом деле, кроме жесткой дисциплины, тщательной боевой и физической подготовки и добротной экипировки, у бойцов Асгалдяна не было ничего особенного. А были те же трудности, что и у других. Нехватка боеприпасов, техники, радиосвязи, горючего. Ресурсные, То, что нам надо было малочисленным отрядом суметь противостоять этому превосходному противнику, нам надо было железная дисциплина. Эта жесткость нам помогала беречь сотни людей жизнь. Պատերազմում ամենաթանկը զինվորի կյանքն է, կրկնում էր Լեոնիդը։ Մանրազնին մշակում էր յուրաքանչյուր գործողություն և մարտիկներին սովորեցնում ինչպես ողջ մնալ մարտում։ Սակայն 92 թվականի հունիսի 9-ին զոհվեց Վլադիմիր Բալայանը, նրա մարտական ընկերը։ Լեոնիդի համար հա երևի ամենամեծ կորուստն էր։ Մենք չենք տեսել այդպիսի սայրացած։ Ինքը պատրաստ էր ամեն ինչ տալ մենակ Վլադիմիրին հետ բերել։ Վլադիմիրը բնածին ռազմագետ է, բնածին հետ ծնվել է ռազմում։ Դրա համար կարողանում է հասկանալ ոնց անի, որ ասենք մեր ջոկատները քիչ քանակի զոհեր են տվել, առաջ անգամ աչքեր արդյունք եմ տեսել հրամանատարի Վլադիմիրի մայր։ Թաղման ժամանակ առայսօր հիշում եմ, որ ասես շուտով կհանդիպենք, ոնց որ գիտեր իր ճակատագիրը։ Ջոկատի բայուի դուխը չկոտրելու համար եւ հիասթափություն չմեծացնելու համար անձամբ ինքը մնաց եւ բոլոր ինչ որ արդեն բանելում իր ղեկավարությամբ, իր մասնակցությամբ։ Мог ли Леонид сохранить спокойствие, когда сразу за гибелью лучшего друга пришла весть о падении Шаумяна? Леонид Миштел ասում էր, որ Շաումյանը մեր Ղարաբաղի դարպասներն է։ Շահումյանը պետք է ինչ գնովել ուզում ալինի, պետք է շատ ուժեղ պաշտպանություն կազմակերպի։ Շահումյանից հետո ադրբեջանական հսկայական բանակը ներխուժեց Մարտակերտի շրջան։ Եթե հայկական բոլոր ջոկատները Լեոնիդ Ազգալդյանի մարտիկների պես պատրաստ լինեին, եթե Լեոնիդը հասցներ իրականացնել իր բոլոր մտադրությունները, ամեն ինչ այլ կերպ կարող էր դասավորվել։ Ճգնաժամային այդ պահին Լեոնիդը ուղղակի չէր կարող անձնական անվտանգության և զգուշության մասին մտածել։ Եվ հունիսի 21-ին Տոնաշեն գյուղի մոտ նա դարանն ընկավ։ Միայն վարորդն էր հետը։
նույնպես ինքներ արդեն գնացել հետախորության արդեն։ Գիրոն իրան ասում է, պարոն Լեան, մենակ մի գնա էլի, ասելա ոչ։ Մենակ ինքնու Պավլիկը վարորդ գնում են Տոնաշյան։ Հետ գալուց Պավլիկը տեսնում է ծառին հենված մի մարդ, ասում է, պարոն Լեանիդ, թուրքերը Լեանը դեմի չէր պատտում ավորբան, նիսկ կրակում են, առաջի փամփուշտ արդեն կպած ալում են։ Гибель Леонида Асгалдяна стала тяжелым ударом для всего Арцаха. В самый трудный критический момент погиб лидер, который, наверное, смог остановить врага и отвратить катастрофу. А теперь бойцы освободительной армии, потеряв за 2 недели обоих своих талантливых командиров, вынуждены были отступить, исчерпав все возможности удержать Мартакерт. Вот эта потеря была той каплей, которая, естественно, она сыграла отрицательную роль на обороноспособность Мартакерта. Мартик линейка каруанаин антанур пашпанутуна шерджани казмакерпен. Ярке эт бесчерлини. Смерть Леонида Асгалдяна оплакивала вся Армения. Его гроб несли на руках представители 6 политических партий. Сам Леонид принципиально был вне политической борьбы и не состоял ни в одной партии. Его единственной партией была Родина. Ինքը հետագա բանակում շատ մեծ դերակատարություն պիտի ունենար, մենք այդպիսի մարդկանց կարիքը շատ էինք զգում և եզակի այդպիսի մարդիկ ունեին։ Լեանիդի օրինակով մենք կարող ենք տասնյակ հազարավոր մարդկանց կերտել և դաստիարակել, ինքը իսկական հենց դրա պատշաճ օրինակ։ Բոլոր ջոկատների հետ, լիներ դա դաշնակցան ՀՀՇ-ի կամ Սասուն Դավիթ Մկար, ոչ տղաների հետ, բոլորի հետ ինքը համագործակցում էր ու ընդունում էր իրենց հետ մասնակցել։ Նա իր երթումը հայոց հողին էր, հայոց պատմությանը և հայոց ապագային։ Լրագրողներից մեկը մի հատ հարց տվեց. Ինչ գույնից եք դուք, որ կուսակցությունից եք, կարելի է ասենք ասել, կրացավ, մի բուր հող վերցրեց, և ասես դրանով սամանապակենք, սա եմ գույնը, իմ գույնը, իմ հողի գույնը։ Леонид Асгалдян погиб, но заложенные им семена дали всходы. Идеи, замыслы и методы Леонида были взяты на вооружение молодой армянской армии и внесли огромный вклад в окончательную победу. Դեր մենք աշտոնապես դեր բանակ չունեինք, բայց իր ջոկատները, որի վրա կար իր ձեռքը, կատարել զինվորական կառույց։ Իրա մեծ երազանքն եղել, որ ազատագրական բանակի մեջ դարձնել կադրերի դարբնոց և պատահական չիրազոհվելուց հետո ահագին մեր մարտիկներ դարել են մեր պաշտպանական շրջանի ընդհանուր զինված ուժերում տարբեր ծառայության պետեր, հրամանատարներ, սպաներ։ Իրա տղաներին էլ միշտ ասում էր, որ ես չնեմ, դուք անպայման շարունակեք։ Մենք իրա խոսքը կատարեցինք, մենք մնացինք մինչև վերջ։ Մնացինք ու հրամանատարի խոսքը, Լեոնիդ Ասգալդյանի խոսքը իրականություն դարձրինք, բանակ ստեղծեցինք և մնացինք բանակի մեջ։ Լեոնիդ Ասգալդյանի անունն է կրում Երևանի պետական համալսարանի ֆիզիկայի ֆակուլտետի լսարաններից մեկը, Դվինի և Ղարաբաղի Արտաշավան գյուղի միջնակարգ դպրոցները, Վարդենիսի փողոցներից մեկը։ Նա հետ մահու պարգևատրվել է Հայաստանի մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով, սա մեծ պատիվ է, բայց արդյոք բավարար է Լեոնիդ Ասգալդյանի մեծ մարդու և մեծ ռազմիկի համար? Ինքը դեռ բացված չի մեր ազգի համար։ Ես կարծում եմ պետք է աշխատել և այդ վար կերպարը, այդ ոսկե կերպարը պետք է լավ մատուցել մեր ազգը։ Լեոնիդը ապրեց իր կյանքը և մահացավ ճիշտ ինչպես որ նժդեին է ասում, այնպես պետք է մեռնես մինչև անգամ մահացարայի քո հայրենիքին։ Ու մինչև այս օրը մենք իր հերոսությունը և իր խոսքերը և իր ամեն ինչը պահում ու պահպանում ենք։ Եվ մեր բանակում, և մեր բանակի հրամանատարների մեջ, և մեր մեջ, և զինվորների մեջ։ Ես շատ կուզենայի ձեր մեր ապագա սերունդների մեջ այդ հիշողությունը Լեոնիդի մասին պահպանվի։ Լեոնիդի նման հրամանատարներ մեր ազգը ծնում է 100 տարին մեկ։ Լեոնիդը այդ արդեն ժողովրդի մեջ հերոս է։ Հերոսի կոչումը բոլոր ժամանակներում տալիս է ժողովուրդը և նրա տակ կնիքը դնում է ժամանակը։ Նա Ստևիճան ազգային հերոս է, այնպիսի հերոս, ինչպիսի Նժդեհներ, Անձրանիկներ։ Это высокое звание, конечно, он заслужил и должен был один из первых иметь национальным героем Армении. Ազգային ազատագրական այս բանակի ամենակարևոր հիմնադիրներից մեկը եղավ Լեոնիդը, ամենակարևոր, և ես դրա համար ասում ինքը շատ լեգենդար անձնավորություն ու և
ամենաբարձր հերոսների շարքում է կանգնած։ Լեոնիդը մի լույս աստղ էր, որի լույսը չմարեց նույնիսկ նրա զոհվելուց հետո։ Леонид Асгалдян отдал родине всю свою жизнь, себя всего, без остатка. Его подвиг был не одним порывом души, подвигом была вся его жизнь. Он воевал за свободу Карабаха, создавал независимую Армению и армию, которая защитит эту свободу и эту независимость. Он погиб, но достиг своей цели, и поэтому он герой.